Ժող ջան, բալուս ձեզ։ Այսօր աշխատանքի մեջ ունենք Opel Astra G, խնդիրները էլի կապված բենզինի հետ։ Ուրեմն մալնին ա տատանվում, ինձ աշիպկ եք ունենք, հեսա կմտնենք սալոն, կմիանամ ձեզ։ Տենանք ինչ ենք կարող անենք այս մեքենային։ Հեռու մի գնացեք, գալիս եմ։ Ուրեմն տեսեք, Ժող ջան, մտել ենք արդեն սալոն։ Ուրեմն մեքենան Astra G ա, 99 թիվ։ Так, Astra G։ Ու այս մոտորն ա, XEL, Ecotec մոտորն ա։ Մտանք կոմպի մեջ, հիմա կարդում ենք աշիպկեքը ու էլի խնդրեմ։ Ունենք բավականին քանակությամբ աշիպկեք։ Հիմա մի հատ նկար անեմ, որ ուղարկենք հաճախորդին։ Դուք եթե ուզենաք, էլի ստոպ տվեք, մի հատ մոտիկացրեք, կարդացեք։ Հիմա ջնջում ենք այս աշիպկեքը։ Ըհը, տեսեք, մի աշիպկեն մնում ա։ Линейное положение рециркуляции обрабатывающего газа։ Տենում եք, EGR-ի աշիպկա ունենք, այս պահի դրությամբ EGR-ը լռած ա, կլապանը բաց ա մնում։ Այս պահով կկապվում եմ հաճախորդի հետ լրացուցիչ, մի հատ հասկանանք անելու ենք, թե չենք անելու։ Լավ, հիմա մոտենամ կապոտի տակ ու միանամ ձեզ։ Ժող ջան, ուրեմն տեսեք, ունենք այս պատկերը կապված ֆարսունկեքի հետ։ Դե մի քշվող ավտո է, անմխիթար վիճակ ա, հեսա կտենաք վերջում ինչ ա դառնում ինքը։ Էս էլ իրանց վերջույթները։ Ու ստեղ էլ էլի ռամպի մեջ ունենք կուտակված կեղտեր։ Էլի եմ ասում, իմացեք, որ սենց բան լինում ա, բենզինի էն ալյումինի մելկի ֆիլտրը չփոխելու հետևանքով։ Լավ, էսի մի հատ հեսա արտաքնապես խնամ եմ, հասնենք սալնիկներին ու սետկեքին, կապնվեմ ձեզ։ Ուրեմն տեսեք, ժող, հասել ենք ասեղների լվացման պրոցեսին։ Հեսա էս ասեղների լվացման պրոցեսից հետո անցնում ենք սալնիկների ու սետկեքի փոխարինմանը։ Հեռու չէ, թե գալիս եմ։ Ուրեմն տեսեք, ժող ջան, վաննեն արեցինք, ասեղներն արեցինք, սետկեքը հանել եմ արդեն։ Տեսեք սետկեքի վիճակը, որպեսզի կարենաք համեմատություն անցկացնեք, էսի թազենա, որ սենց պիտի լինի։ Մի հատ զգացեք տարբերությունը սետկեքի։ Ճիշտ ա, հələ չի փշրվել, բայց կոնկրետնի զաբիտ ա։ Հիմա սրանք սենց սիրուն դնում ենք տեղը ու սիրուն մուրճով շատ զգուշ կտկտացնելով պրես ենք անում իրա տեղը։ Սա կազմակերպեմ, միանամ ձեզ։ Ուրեմն տեսեք, ժող ջան, արդեն սաղ փոխել ենք, վաննայից հետո ստացել ենք այս արդյունքը։ Ժող ջան, տեսեք, ուրեմն վերջի ցիկլն ա գնում, էսի մեր գծերն ա, մի քիչ էս երկրորդն ա ավել լցնում, բայց էդի ոչ մի բան ա, էլի, էդ գրամները։ Նայեք, են որ չի էլ զգացվում։ Զալիվատ вообще չունենք, դեմից էս վերջի երկու հատը շատ հավեսով զալիվատ էր անում։ Էս երկրորդը կաթում էր, առաջինը լավ էր, պահում էր։ Չեմ հասցրել նկարեմ, ապացույց չունեմ, բայց սենց խոսքով պետք է հավատաք։ Այսպես, նայեք մի հատ սրանց պակելները, են որ իդեալական։